Բարև ձեզ, հիմա կասեք ես ինչ եք անում։ Դեռ 2023-ից նախագծում էինք, քննարկում, գծում, ջնջում, նորից գծագրում, վերջում կանգնեցինք այս տարբերակի վրա ու հասկացանք, որ իսկապես մեր երազանքի տունն ենք նախագծել։ Ժամանակակից ու հետաքրքիր արտաքին օբշենք, բարձր առաստաղներ, մեծ ու բարձրորակ անկանոն լուսամուտներ, միմյանցից տարբերվող բնակարաններ, սուպեր հարմարավետ ու ամերիկյան ոճի պլանավորում, ընդհանուր ջերուցում ու հովացում, այսինքն շենքից դուրս չեն ցցվելու կացաների խողովակներ նոթորակիչների արկղերը։ Մի խոսքով, իսկական երազանքի տուն, որտեղ յուրաքանչյուր բնակարան ունի իր կայանատեղին, իսկ բնակարանում յուրաքանչյուր ապրող նիզ ննջարանում ունի իր սանհանգույցը։ Այս տարվա հունվարից էլ անցանք գործի, քանդեցինք գոյություն ունեցող հրաշալի շենքը, բայց չափսոսացինք, քանի որ ավելի լավ ու ավելի գեղեցիկ շենք ենք կառուցում։ Փորեցինք, ամրանները կապեցինք, հիմքերը լցրեցինք, պատերը բարձրացանք ու ընդամենը 4.5 ամսում հասանք առաջին հարկին։ Ու այս ամենը արեցինք սիրով, ուրախությամբ, կատակով, խոսք ու զրույցով, ուտել խմելով ու ավելի լավ ընկերանալով։ Չափազանց կարևոր է լավ տրամադրությամբ ու սիրով կառուցելը։ Այդ տրամադրությունը թող փոխանցվի ապագա բնակիչներին։ Ահա այսպիսին է լինելու մեր երազանքի տունը, որի կառուցումը կավարտենք հաջորդ տարի դեկտեմբերին։ Դե, մաղթենք մեր շինարարներին ուժու եռանդ, լավ տրամադրություն ու առանց տեղումների եղանակ, որ ժամանակին հասցնենք տոնելու երազանքի տան բնակարանամուտը։ Առաջ Աստված։